Thank you.
Տեր Աստված ամենակալ արարիչ բոլոր արարածների, դու որ քո ամենազոր խոսքովը անգոյությունից ստեղծեցիր այս աշխարհը, եւ առաջությանդ երրորդ օրը երկրին հրամայեցիր զանազան պտխաբեր բույսեր ու տունկեր աճեցնել իպետս զգայական ու շնչավոր կենդանիների, եւ օրնեցիր դրանք համաձայն Աստվածային այն խոսքի, թե Աստված տեսավ, որ չափազանց բարի են, եւ օրհնեց դրանք։ Այդ ով բարերար ու բազմողորմ Աստված, քո երկնավոր օրհնությամբ օրհնին այս նռները, նաեւ օրհնի եւ ամփորձանք պահին ով Տեր այգեստանները, որտեղից բերված են այս պտուղները, հերուպայի դրանք բոլոր տեսակի պատահարներից, որպեսզի վայելով քո նյութեղեն մարիքները, որ այս աշխարհում մեզ շնորեցիր քո փառքի համար, միաժամանակ փառք տանք ամենասուրբ երորդությանը, որը ոչում Եսուս Հոգու հետ միասին, այժմ եւ միշտ իրօքյանս հավիտենից, ամեն։ Տեր որմյա, Տեր որմյա, Տեր որմյա, պահպանի չէ ույս առատացելոց Քրիստոս Աստվածներ, պահյա, պահպանյա, եվ որմյա, զազգս Հայջոր ու թսայեց զեկրեցիս Հայաստանյան, Հայաստան Արցախ աշխարները, մեր զորքն ու սահմանները, եվ աստկացյալ քրիստոնյա հավատացյալ ծառայքը կարթե ընդրումանյալ սուրբ և պատվական խաչի ուտքովի խաղաղության, հրկյա տերևելի և աներևույն չնավույն, արժանավորի ագողության պարավորել, սկեր ուրհոր և ընսկով պույն, այժմ և միշտի ավիթի առատանքին, ամեն։ Շնորհավոր նոր 2019 տարի։ Ամեն անգամ նոր տարում մենք ասում ենք տարի, այսինքն տանում է ժամանակը իր հետ ամեն ինչ, որ կա այս աշխարհում։ Ինչպես ջրի հոսանքն է գնում, ու այլևս չկա մի վարկյանը նույն պահը, այնպես էլ ժամանակն է այս աշխարհում շարժում, և այլևս չես գտնի այն, ինչ որ անցավ, տանում է իր հետ ամեն ինչ։ Բայց ի՞նչն է մնում, մնում է այն, ինչ որ մենք արեցինք այդ ժամանակի մեջ։ Մեր կյանքն էլ ու ամբողջովին կտանի ժամանակը, և կմնա այն, ինչ որ մենք բարին գործեցինք այս կյանքում, այս աշխարհում։ Ժամանակը դա չի կարող տարել, որովհետև բարին անժամանակ է, աշխարից, տարածությունից, մարդկանցից վեր է, երկնքում է բարին։ Ուրեմն մաղթում եմ, որ այս նոր տարվա խորհուրդը լինի բարությունը։ Ինչպես Աստված է բարի, այնպես էլ մաղթում է բարի ստեղծվել։ Մաղթում եմ, որ այս նոր տարվում միայն բարին գործենք, արարենք ու ստեղծենք, և իմանանք, որ այդ բարին ոչ ոք չի կարող տանել,
ինչպես այս տարի կտանի ամեն։ Շնորհավոր ամանոր եւ նոր տարի։ Ամեն։ Եկեք բոլորը օրնություն ստացեք, նուր վերցրեք։ Աստված ծերծուի։ Մի հատ տվեք, շո։ Ու Դավիթ, Դավիթ։ Ալա։ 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 Ալա։